Այժմ մեր եթերում Գորդիան հանգույց հեռուստայեջի հերթական թողարկումն է։ Իմ գործընկերներն այս անգամ անդրադարձել են հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակին։ Ռազմաքաղաքական իրադարձությունների վերլուծությամբ Գորդիան հանգույց հեռուստայեջի հերթական թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Անցյալ ամբողջ ամիսը մեր հանրության ուշադրությունը գանված էր հայ-ադրբեջանական պետական սահմանի տարբեր տեղամասերում ադրբեջանական նախահարձակ ագրեսիային և վերջինիս հայկական կողմի տված համարժեք պատասխանին։ Այդ նույն օրերին հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված զորամասեր ստուգած կատարեց պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը և տեղում կոնկրետ հանձնարականներ տվեց զորամասերի հրամանատարական կազմին։ Այդ հանձնարարությունները միտված էին ապահովել մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի ֆիզիկական անվտանգությունը, մասնավորապես պետական սահմանի տվյալ հատվածի հակադիվերսիոն պաշտպանությունն ամրապնդելու միջոցով, հնարավորինս անմաչելի դարձնել մեր մարտական հենակետերը թշնամու դիվերսիոն խմբերի ներթափանցման համար։ Գորդիան հանգույցի ստեղծագործական խումբն անցյալ շաբաթ եղել է հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված մեր զորամասերից մեկում և հետևել պաշտպանության նախարարի հանձնարականների կատարման ընթացքին։ Մեր բանակի հենակետերից մեկում ենք, այստեղ Երուսեղեմը, ի կատարենացվում պաշտպանության նախարարի վերջին ստուգայցի ընթացքում տրված հանձնարարականները։ Կատարվում են ծավալուն ամրաշինական և ինժեներական աշխատանքներ, իսկ ավելի կոնկրետ կանխարգելիչ հակադիվերսիոն միջոցառումներ։ Բնականաբար գաղտնիության նկատառումներից ելնելով, մենք չենք կարող մանրամասնորեն նկարագրել այն ամենն, ինչ արվում է այստեղ։ Այդուհանդերձ, մենք խնդրեցինք զորամասի հրամանատարին ընդհանուր առմամբ նկարագրել, թե ինչ է արվում այստեղ մարտական հերթապահությունն ավելի անվտանգ դարձնելու համար։ Նախարարի հանձնարարականի համաձայն կառուցվել է նոր ճանապարհ, ճանապարհի կառուցման աշխատանքները հիմա ընթացքի մեջ են։ Նման աստիճաններ ելնելով ռելիեֆից կառուցված են նաև խրամատներում, դժվար անցանելի, դժվար փորվող խրամատներում, ժայռոտ տեղերում նման տեսակի աստիճաններ, որը բոլոր տեսակի և մարտական հաշվարկով մյուս այլ առումներով անձնակազմի տեղաշարժը հեշտացնում է։ Նախարարի հանձնարարականներից հիմնական հանձնարարականներից մեկը նաև նոր կացանի կառուցումն էր, որը արդեն կառուցված է և մոտ օրերս կհասցվի ավարտին։ Եվ ինչպես տեսնում եք, ողջ հենակետով մեկ կատարվում են լայնածավալ ինժեներական աշխատանքներ, հենակետը դառնալու է տիպային հենակետ իր բոլոր պահանջվող ստանդարտներով։ Այն, ինչ կատարվում է այս օրերին հայ-ադրբեջանական սահմանին մեր մարտական հենակետերում, նույնպես կարելի է բնորոշել որպես թշնամուն տրվող համարժեք պատասխան։ Բանն այն է, որ համարժեք պատասխանասվածը ենթադրում է նաև կանխարգելիչ միջոցառումներ։ Հենց այդ կանխարգելիչ միջոցառումներն էլ այսօր իրականացվում են սահմանին։ Համարժեք գործողություն ասվածը չի ենթադրում միայն տվյալ պահին հակառակորդի նախահարձակ ակտիվությունը լրացնելը, պատասխան հակահարված հասցնելը։ Դա իրադրական լուծում է, որն անհրաժեշտ է այդ պահին թշնամուն զսպելու համար։ Կանխարգելիչ միջոցառումները նույնպես համարժեք պատասխանի տրամաբանական մասն են, և նամանավանդ այսօր այստեղ մենք ականատեսն ենք լինում ծավալուն կանխարգելիչ միջոցառումների, կապված նաև այն բանի հետ, որ իրականացվում է պաշտպանության նախարարի հանձնարարականը, հանձնարարականների մի ամբողջ շարք, որ տրվել էր վերջերս այստեղ պաշտպանության նախարարի գտնվելու ժամանակ։ Ինչ է ենթադրում կանխարգելիչ գործողություն ասվածը, կանխարգելիչ միջոցառումներ ասվածը, սրանք անրաշինական աշխատանքներ են, սրանք այնպիսի նպաստավոր կրակակետեր տեղադրելն է, որով մենք վերահսկում ենք տվյալ տեղամասը, տվյալ տարածքը, այնպիսի հենակետ, այնպիսի կրակակետի տեղադրումն է, որով մենք վերահսկում ենք թշնամու տեղաշարժը, թշնամու հենակետը, հենակետ թիկունք, ուրեմն կապը, կոմունիկացիան, այսինքն ահա այսպիսի կանխարգելիչ միջոցառումների արդյունքում ռազմաճակատի կոնկրետ տեղամասերում մենք կարողանում ենք ստանալ ուժերի տեղային հավասարակշռություն, ինչը թշնամուն զսպելու ամենագործուն և ամենաարդյունավետ միջոցներից մեկն է։ Հայ զինվորի կերպարի մասին կարելի է երկար խոսել։
Սակայն որպեսի լիարժեք պատկերացում կազմել, հարկավոր է տեսնել նրան խրամատում։ Այս խրամուղին տանում է դեպի դիտակետ, որտեղ մարտական հերթապահություն են իրականացնում մեր դիրքապահները։ Այստեղից մինչև թշնամու մարտական հենակետ մի քանի 100 մետր է։ Հեռվում ադրբեջանական գյուղի լույսերն են։ Ադրբեջանական գյուղն այնքան մոտ է մեր դիրքերին, որ գիշերային լռության մեջ կարելի է հստակորեն լսել բնակիչների ձայները։ Ահա մեր դիրքապահ զինվորները։ Նրանք 18-ից 20 տարեկան են։ Ուշադրություն դարձրեք, մեր զինվորների դեմքը խաղաղ է և անխռով։ Անցյալ ամիս թշնամին ամեն կերպ փորձեց սադրել հայկական կողմին, կրակ բացել ադրբեջանական գյուղերի վրա։ Բաքվին քարոշչական աղմուկ էր հարկավոր, սակայն հայոց զինուժը սադրանքի չտրվեց։ Մեր համարժեք պատասխանի թիրախը դարձան ոչ թե ադրբեջանական գյուղերը, այլ թշնամու բանակի կրակակետերը, նրա ասքյարները։ Հիմա մենք կներկայացնենք ասվածի ևս մեկ ապացույց։ Ձեր աչքի առջև ադրբեջանական գյուղն է, մեր դիրքերի դեմ դիմաց։ Ուշադրություն դարձրեք, դիմացի ադրբեջանական տան բնակիչներն են։ Ինչպես տեսնում եք, հայ դիրքապահների նշանառության տակ նրանք անշտապ քայլում են։ Անհնարին է գտնել ավելի վառ ապացույց այն բանի, որ այս տները մեր դիրքապահների համար թիրախ չեն։ Մեր դիրքապահի թիրախն ահա սա է, սա և սա։ Թշնամու այս կրակակետերը պետք է ճնշված պահել անընդհատ, այլ ելք պարզապես չկա։ Լեռնիկ Բաբայան, գումարտակի հրամանատար, այս մարդն իր պայմանագրայիններով այս անտառների տերն է։ 1990-ին համալրել է հատուկ գնդի շարքերը և առ այսօր հայրենիք է պաշտպանում։ Նրան ծանոթ է հայ-ադրբեջանական սահմանի այս հատվածի ամեն թիզը։ Վերջերս թշնամու դիվերսիոն խմբերից մեկը ոչնչացնելուց հետո իբրև ռազմավար նրան է մնացել ահա այս յաթաղանը։ Ասկյար նով այս յաթաղանը ձեռքի մոտեցել է մեր դիրքերին, հանդիպել է հայի կենսունակ տեսակին, հայի այն տեսակին, որն այլևս զոհ չէ, հանդիպել է և դարձել նրա զոհը։ Մեր բանակում ունենք պատրաստված այնպիսի տղաններ, որոնք պատրաստ են ցանկացած խնդիր վերադասից ստացված, ցանկացած խնդիր, ցանկացած ուղղությամբ, թե կլինի մարտական դիրքի ոչնչացում կամ ինչ խնդիր որ ծագի, պատրաստ են կատարելու։ Սա մեր պետական և մեր սուրբ հողերն են, որոնք մեր պահել ենք և կպահենք մինչև որ ինչքան որ մենք կանգնած կանք։ Այս հողից մի քայլ հետ մենք իրավունք չունենք։ Ահա դուք տեսնում եք նրանցից մեկին, ում վստահված է թշնամու հենակետերը ճնշելու պատասխանատու գործը։ Պատժիչ գործողություններ իրականացնող մեր զինվորականներից է, ով բառից բուն իմաստով ամեն վայրկյան պատրաստ է տարաբնույթ հատուկ հանձնարարություններ կատարել։ Մեծ է հրապուրանքը ցուցադրել մեր զինվորականի դեմքը, սակայն ռազմական գաղտնիության նկատառումներից դրդված այդ անել չենք կարող։ Թշնամու համար նա պետք է մնա անճանաչելի։ Թող իրանք մեզնից վախեն, մենք մենակ հրաման տան ցանկացած տեղ ցանկացած դիրքում իրանց հարցերը կլուծենք։ Անցյալ ամիս սահմանամերջ Չինարի գյուղը մեր լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում էր։ Մեր համոզմամբ Չինարին և առհասարակ մեր բոլոր սահմանամերջ գյուղերի առօրյան պետք է լուսաբանվի կայուն պարբերականությամբ։ Սահմանամերջ Չինարին է իր բազում խնդիրներով։ Այստեղ հանդիպում ենք գեներալ-մայոր Անդրանիկ Մակարյանին։ Այստեղ նրա հայրական տունն է։ Հայր և որդի Մակարյանն էր, հայոց բանակի գեներալն ու նրա որդին։ Տիկին Ժենյան գեներալի մայրն է։ Լսելով նրան հասկանում ենք, եթե Չինարիում ապրում են նման մարդիկ, ուրեմն գյուղը կանգուն է մնալու։ Հենց մեր գյուղը այս գյուղը, ոչ թե մնաք սահմանամեր դա, սահմանապահ գյուղը։ Հայոց բանակին հզորություն, ամենակարևորը։ Խորանաշատ վանք, ճակատագրի չար կամքով հայկական միջնադարյան վանական ճարտարապետության այս գլուխ գործոցն այսօր հայտնվել է հայ-ադրբեջանական սահմանին։ Այստեղից մինչև ադրբեջանական մարտական հենակետը 300-400 մետր է։ Վանքից քիչ հեռու թշնամու հենակետերի մոտ տեսնում ենք երկու մեծ խաչքար։
որից մեկը պատրաստված է 1 ամբողջական քարաբեկորից։ Մեր հողն է, մեր սրբավայրերը։ Մեր զինվորականներն այստեղ կնքում են իրենց երեխաներին։ Այստեղ դրության տերը մեր օնք են։ Այս օրերին ձևավորվում է պետական սահմանի հակադիվերսիոն պաշտպանության համակարգ, հագեցած բազմաթիվ ինքնատիպ լուծումներով։ Իսկ դա նշանակում է, որ այսուհետ մարտական հերթապահությունը կլինի ավելի անվտանգ։ Մեր զինվորները մարտական հենակետերում պաշտպանված կլինեն առավել հուսալիորեն։ Ի դեպ, հենց այս օրերին, երբ հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ձեռնարկվում են հակադիվերսիոն կանխարգելիչ լրացուցիչ միջոցառումներ, ադրբեջանական լրահոսում հայտնվեց տեղեկություն այն մասին, որ Այգեձոր գյուղին հարող Չեզոք գոտում հայտնաբերվել է ադրբեջանական բանակի զինվոր Օրուջով Էլչին Ռագուֆ Օղլուի դիակը։ Հետևությունը մեկն է, մեր դիրքապահներն իրենց տեղում են։